Ուկրաինական մարտադաշտում իրավիճակը էապես չի փոխվել։ Ռուսները կատաղի հարձակվում են Բախմուտի ուղությամբ, ուկրաինացիները կատաղի դիմադրում։ Վագներ մասնավոր ռազմական ընկերության ղեկավար Եվգենի Պրիգոժինը այսօր խոստովանել է, որ ռուսների առաջ խաղացումը Բախմուտում չափազանց ծանր է ընթանում։ На Бахмуте обстановка тяжелая. Բախմուտում իրավիճակը ծանր է, շատ ծանր։ Հակառակորդը կատաղի դիմադրում է յուրաքանչյուր մետրի համար։ Ինչքան շատ ենք առաջ գնում, այնքան դժվար է դառնում։ Ուկրաինացիներն անդադար հրետանի են օգտագործում, նոր ռեզերվներ բերում։ Ուկրաինցի պատկիդրուют бесконечные резервы. Հանգստյան օրերին ռուսներին չի հաջողվել առաջ գնալ շփման գիծը, վերջին օրերին անցնում է Բախմուտ կա գետո։ Առավել կատաղի մարտերը Բախմուտի արդյունաբերական հատվածում են ընդվորում։ Քաղաքի այն շրջաններ, որոնք ռուսներին հաջողվել է գրավել, ամբողջովին վերածվել են ավերակների, ուկրաինական բանակը սակայն չի հեռանում։ Вчора були такі запеклі бойові зіткнення. Երեք Բախմուտում կատաղի մարտեր էին, ճշնամին, սակայն առաջ չի գնացել։ Մենք մեր բոլոր դիրքերը պահել ենք։ Просунувся усі позиції свої ми зберемо. Արևմտյան փորձագետները արձանագրում են. Կողմերը Բախմուտի համար պայքարում հսկայական կորուստներ ունեն։ Օրերս Մեդիազոնա հրատարակությունը հրապարակել է Ուկրաինայում ռուսական բանակի հաստատված կորուստների ամփոփագիրը, որի հաշվարկներն իրականացվում են BBC-ի հետ համատեղ։ Զովացների ցուցակում երկու շաբաթվա մեջ 1638 նոր անուն է ավելացել, ընդհանուր թիվը հասել է 16774-ի։ Հրապարակման մեջ ընդգծվում է, որ սա երկու շաբաթվա կտրվածքով ռուսական բանակում հաստատված կորուստների ռեկորդային թիվ է, մեկ տարուց ավելի շարունակվող պատերազմի ընթացքում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն այս տվյալները որևէ կերպ չի մեկնաբանել։ Ուկրաինան սեփական կորուստների մասին պաշտոնական տվյալներ չի հայտնել։ Դոնեցկի շրջանի Բախմուտ քաղաքի համար ինտենսիվ մարտեր են ընթանում վերջին մի քանի շաբաթվա ընթացքում հատկապես։ Ավելի վաղ ուկրաինացի զինվորականները հայտնել են, որ քաղաքից չնահանջելը հրամանատարության մարտավարական որոշումն է։ Բացատրելով, այս քաղաքի նկատմամբ հսկողությունը կանխում է ռուսական ուժերի հնարավոր առաջխաղացումը դեպի Կրամատորսկ և Սլավյանսկ։ Ու մինչ Բախմուտի համար կատաղի մարտեր են Ուկրաինայի եվրոպական և եվրոատլանտյան ինտեգրման հարցերով փոխվարչապետ Օլգա Ստեֆանիշինան ժուրնալ «Դյու դիմանշին» տված հարցազրույցում ասել է, թե Ուկրաինան հակահարցակում է ծրագրում և զենք է սպասում Արևմուտքից, որպեսզի դատարկ ձեռքերով ռուսների դեմ չգնա։ Դուք չեք տեսնի, որ մենք սկսենք հակահարցակում, քանի դեռ վստահ չենք, որ բավականաչափ զենք ու զինամթերք ունենք այն իրականացնելու համար։ Այս գործողության պլանավորումն արդեն սկսվել է։ Անցած շաբաթավերջին Ուկրաինայի նախագահի խորհրդական Միխայել Պոդոլյակը ասել էր, թե ուկրաինական բանակը երկու ամսից հակահարցակման կգնա, ընդգծելով. Բանակն այժմ ամրապնդում է դիրքերն ու զինանոցը ռուսներին երկրից դուրս շպրտելու համար։ Հնարավոր բանակցությունների մասին կողմերից և ոչ մեկ չի խոսում։ Մինչ այդ Wall Street Journal-ը հայտնել է, թե Պեկինը ծրագրում է ընդլայնել դիվանագիտական ջանքերն ու բանակցել Ռուսաստանի և Ուկրաինայի առաջնորդների հետ։ Ըստ ամերիկյան հրատարակության, Չինաստանի առաջնորդ Սի Ցինպինը մտադիր է հեռավար զրուցել Ուկրաինայի առաջնորդ Վլադիմիր Զելենսկու հետ, իսկ մինչ այդ Մոսկվայում հանդիպել նախագահ Պուտինի հետ։ Ждём вас, уважаемый господин председатель, дорогой друг. Ждём вас весной следующего года с государственным визитом в Москву. Պաշտոնական Պիկինը առայժմ չի հերքել և չի հաստատել այս լուրերը։ Եթե այդ հաղորդումները հաստատվեն, սա կլինի Սի Ցինպինի առաջին զրույցը Զելենսկու հետ պատերազմի մեկնարկից հետո։